Բարե մաղթանք ուրախներին, մաղթում եմ ձեզ, որ միշտ լինեք այդպես ուրախ ու ծիծաղկոտ, և ձեր ուրախության գաղտնիքը փոխանցեք նաև տխուրներին։ Բարե մաղթանք տխուրներին, թող այս գալիք նոր տարում բոլոր տխուրները դառնան ուրախ, ժպտուն։ Տխուրներ, փորձեք ժպտալ և կտեսնեք, թե ինչքան է ժպիտը սազում ձեզ։ Բարե մաղթանք բոլորին, թող այս գալիք տարին բոլորի սրտերին բերի բարություն, ջերմություն և խաղաղություն, կործանվություն։